Վարդան, բալուս։ Վաու, բալուս։ Պապա աղջիկ տես ոնց քանդեցի ոնց սրեց։ Վերջը մենք արեցինք դա։ Հանեցինք այս կողքի գունավոր մեբելը, տարանք պահեցինք, մինչև թափելը։ Ստե պետք է սարքվի, սենց, ծիրագույնի, մի հատ ուրիշ բան, էդ էլ հետո։ Նիկ ջան, գնացինք։ Էդ մենք բալու Ժորժ ջան։ Էդ մենք մի հատ հետաքրքիր տեղ։ Էս ուր ես կնիկ, հա։ Էդ ուր ես մտել։ Չես մտել դե։ Մաքրում եմ։ В общем, генеральный уборка է։ Մենք էլ հեսա убորկա, էդ մենք այնտեղ, որտեղ որ արտադրվում է մեր պրոֆիլները, այս սրանք։ Կանչել են մեզ մեր հիմնարկը գնա այնտեղ, որ տենանք ինչ նորություններ կա, ինչ նոր բան կա, Որովհետև որպես վստահելի որպես հա վստահելի գործընկեր, այս մենք այս Եվրոպա պրոֆիլ հիմնարկ զավոդը, հա, թե ինչի կոֆե վերջ, հեսա օպաներ կա, վերջնենք էդ։ Դե տենց մտածեցի, ձեզ էլ տանեմ պրոֆիլ Եվրոպան, տենաք ինչ զավոդա մեծ։ Եթե թույլ կտանք, նկարենք ներսը, եթե չէ, թաքուն կնկարենք։ Եթե չէ, էլի կնկարենք։ Լավ ասի, չէ՞։ Այ իմ աղջիկ։ Ա, բայ այսօր պապայի աղջիկա հետ մենք Հայաստան։ Ճիշտ է։ Էթանք։ Մի 2 ժամ, 2.5 ժամ կտևին, դե ինչ կանենք։ Հետո գանք, պատրաստվենք գիշերվա թռիչքին։ Դե ելանք մենք։ Էլի մտարա, դե։ Ա, ինչ ես անում դե։ Դե մաքրում եմ, փոշի ա գնում ոնց։ Այս պապին բանը քաշել է այս տենդը։ Երևի շոկ արդեն, արև որ չընկնի տանը իրա։ Ոնց էս մեր տակը իրա սպալյան ա։ Քաշել ա որ հող լինի։ Մենք ակամայից հայտնվեցինք ավտոյի մեջ, մոռացանք, որ հայտնվել ենք ավտոյի մեջ։ Հեսա այդտեղ կտենանք, որտեղ են արտադրում մեր պրոֆիլ մոտորների ավտո։ Սիրուն անտառն հաճույք ա։ Հələ որ կրակը չի կպե սաները։ Աստված բա չկպնի։ Սենց սիրուն մնա։ Γεια σου, αδελφέ μου. Πού παρκάρω, για τέτοιο είμαστε. Καλεσμένοι είμαστε. Γεια σου. Όλοι, όλοι, όλοι. Բաղդասարյան Հովիկ։ Αφού είναι αρμενικό εταιρεία, Ό,τι είναι Σεγιάν, κάτσε να իշնեմ ես, ախպեր։ Αλουμινιάν, φίλος. Το καλύτερο. Όταν τελειώνει, Γιάννη, είναι Αρμένης, τελείωσες. Խովիկ։ Հովիկ, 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 τι γράφετε εκεί? Ասում եմ, քանի հոգի, ասում եմ, կշեռքի վրա ենք կայնած, կշեռ էլի։ Δηλαδή εδώ μέσα. Դե գրանցված պետք է անես, դե որ ամեն մարդ չի կարող մտնի։ Այս ամբողջը պրոֆիլ են սարքում։ Նայեք, տեսեք, այն անդեր նկարած բան է, նկարել մկարել չի կարելի։ Այն ներքևը ոնց որ հավաքված են Արտան։ Γιατί και στο Λούβρο. Մտնելուց առաջ մի հատ բանակցություններ ենք անում։ Մինչև ժամը գա մտնենք։ Φτιάχνετε το τέτοιο, η Μεγάλη Βρετανία. Մեծ մասը ճանաչում են, գործընկերներ են։ Հեն? Լեո, πιο πολλούς γνωρίζουμε, συνάδελφοι. Είσαστε, καταρχάς είσαστε πολλοί από το Κουστονάκι. Ναι. Γι' αυτό. Και հիմա Και ενδιάσπαρτη, δηλαδή. Էտանք նայենք ներսը ինչ ենք անելու։ Նե, նե, ոնց ես քեզ լարություն, երբ որ հայի տարածքա չէ, հայավարի տարածք։ Մեզի մի ուրիշ ձև են նայում, ստեղ ուրիշ ձև են հարգում սիրեն։ Զոր է։ Ամոն հրոպե մեկ չի նկարում, մարդիկ ամոն չում են։ Հա, շատ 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 չեմ նկարի։ Արևային պանել։ Πάμε σιγά σιγά. Πάμε μέσα, πάμε μέσα. Ադե πάμε։ Մենք վրազն ենք, շուխուր ենք, որ մտնենք, հա։ Յանի որ մտնենք, ինչ կլինի, արեք մտնենք, լավ, ինչի մտնենք որ։ Ջերմաստիճանն անցավ։ Կամաց, կամաց մտա, հա, ես։ Պետք է հիմա Մենք մտել ենք, հա, կամաց, կամաց։ Դի կասկեկը դնենք։ Ես մազերս խառնում։ Հեսա ո կասկեկը դնել է։ Ահա, հեսա դասի ենք նստում ստեղ։ Հեսա դնում ենք ականջներից, որ լսենք ինչ են ասում, ով հայերեն ա լսելու, հայերեն լսի։ Այլ ասում է, մեզ նվեր են տալու, ով։ Կարող է դի մեզ նվեր են տալու։ Ասում է, չենք ասի ինչ նվեր ենք տալու, բայց նվեր ենք տալու։ Աչքիս հետ նվեր են տալու։ Հա, հո, ձեր տանը սրանից է։ Հենց սրանից է, ժողովուրդ, որ ձենը չի գալի։ Էսի բան է, էլի, պլաստմասեն, հա, պոլիամիդն, որ ներսը դսի հետ անջատվում, էլի։ Շատ լավն է, ինքը շատ լավ սիրա է։ Բայց թող տեղն է, թողեցինք։ Առաջի շարք։ Λίγο σύντομες περιηγήσεις θα είναι. Μετά θα μεταφερθούμε, δηλαδή θα ακολουθήσουμε τη ροή της παραγωγικής διαδικασίας. Θα μεταφερθούμε στο ρομπότ. Εμείς φτιάχναμε τα μαλλιά μας. Ես հենց Իտալիա եմ, Հայաստան։ Էղո, դե դիմա։ Սխմած են ասում, սխմած։ Աչքից մեզ սրանից նվեր են տալու ժողովուրդ, որտեղ ես ականջիս ասել եմ, որ ինձ որ մեզ պետք է նվեր տան։ Գիտես ինչ էր ասում ինձ այն անգամ Յորգոն ասում էր դուք նվեր ունեք մեզանից, բայց կգաք ընդեք, ընդեք կտանք, եթե գաք։ Եթե չէ, կուղարկենք։ Հիմա եկել ենք ստեղ կտանք։ Ωραίος. Πού πήγε όμως? Μας πάει. Αχά. Εγώ ήμουν εγώ φαρμάκης. Գնաց։ Ναι, ότι εγώ φαρμάκης. Կարավան-Փաշոն։ Δεν ακούω. Σε πήρα, ρε, για το που είσαι. Ասում եմ, ես բոլորն եկել են ինձ ճամփեն Հայաստան։ Դե ունես Τραβάτε καμιά φωτογραφία. Αυτό είναι πρώτο ύλη, πρώτο ύλη είναι. Είναι πικέτα. Είναι πρώτο ύλη, όχι Αυτή είναι η πικέτα. Η πρώτη ύλη είναι ο βοξίτης που γίνεται αλουμίνιο και αυτό το πράγμα έρχεται. Ναι. Και αυτό το πράγμα έρχεται και μπαίνει στην πρέσα, ζεσταίνεται. Πρώτα θα τα εξηγήσω. Λιώνει και... Λιώνει και μπαίνει στην πρέσα. Ալյումիններն է, պրոֆիլը։ Είναι η πιγέτα που λέμε. Որ դառնում է պրոֆիլ, էլի։ Ու ինքը առաջի կլասը ոնց են ասում, ոչ բան չի, էլի, հալած մալած չի, վերամշակված չի։ Այսինքն ոնց որ հին ալյումինը չեն հալցրել, էլի։ Վերամշակված չեն, իրանք օգտագործում են առաջի հելած հունքը։ Առաջի հունք էլի ոնց որ։ Պրոտոիլի։ Սա կիլա է ասում։ Τώρα δεν τη βάζουν μία για ολόκληρη, κόβουν κομμάτι και ξέρετε από αυτό το κομμάτι βγάζουν κρυστάλλι. Και από εδώ τώρα πάει να λιώσει. Από εδώ, ναι, τώρα θα μπει ο καζάνας εδώ πέρα που είναι. Այս սրանք եփում են, կտրվում են, դառնում են կտոր-կտոր, հալվում են, դառնում են ալյումինի պրոֆիլ։ Գնացինք տենանք էդ ուրա եթը պետք է օլանա։ 430 աստիճանի տակ։ Την κολόνα έχει κοπεί, οφείλεται μπροστά που ξαναμετράμε το μήκος της κολόνας κοπής και ταυτόχρονα έχει ψεκαστεί και από ένα υγρό, το οποίο είναι υλικό, αντικολλητικό, για να μην κολλάει η βιγέτα με το κυρίως έμβολο. Τάπα. Η τάπα είναι το υπόλοιπο του αλουμινίου της βιγέτας που περισσεύει, εισέρχεται μέσα, συμπιέζεται. Αυτή είναι η συμπίεση της βιγέτας και μετά ανοίγει ταυτόχρονα μαζί με το κοντέινερ για να απεγκλωβιστεί ο αέρας που υπάρχει μεταξύ της κολόνας και του τάγκου. Και στη συνέχεια βγαίνει το προφίλ όπως βλέπουμε. Και εκεί είναι η ένωση. Βλέπετε τη γραμμή, είναι ένωση κολόνα με κολόνα. Αυτή την ένωση εμείς ξέρουμε πού βρίσκεται, την έχουμε υπολογίσει, έτσι ώστε το κρυώνει. Կտրվում է 6 մետր։ Να κινηθεί ταυτόχρονα με την έναρξη, να κόψει πάνω στην ένωση και το ένα πίσω από την ένωση και να απομακρύνει την πρώην. 6 մետրի վրա կտրում է։ Φούρνου, θερμοκρασία έξοδου διέλασης. Η θερμοκρασία στην έξοδο της διέλασης είναι μεγαλύτερη. Του αλουμινίου, του αλουμινίου υπάρχει μια 500 աստիճանի տակ պրոֆիլ է սարքում։ Όλα αυτά τα στοιχεία από τη στιγμή που ξέρουμε εδώ στο πρόγραμμα. Παραγωγές, οπότε παίρνουμε μέσα στο Էսի ֆորմեկն է, էլի, բանը, պրոֆիլների ֆորմեկն է։ Αν έχει κάποια προφορία με διακόπτη. Είναι πάρα πολύ σημαντικό το Դերից գալիս է տե, հատուկ պայմաններում սառում է, պրոֆիլը սառում է, հավաքում է սրա մեջ։ Հիմա մտնենք ստե, ստե ավելի սուս է, ոնց որ շուխուրը քիչ է։ Ներկելու տեղն է։ 8,72։ Հիմա մենք ստե զակաս ունենք տված։ Գրի գույնի, մեկ է 7006, 740։ 740։ Ով գիտի սրանց մեջ է։ Մենք նայենք, թե ռոբոտը ոնց է պայեստավորում, հավաքում։ Ελάτε, παιδιά. Օլյո, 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 էստի բանի, գինու պայեստը, τι είναι αυτό το πράγμα. Օլյո։ Μικρή αποθήκη. Γεια σας, παιδιά. Μικρή αποθήκη. Τι μικρή αποθήκη. Այ քեզ բա։ Եկել ենք ներկի տեղը։ Ներկում են ստե։ Μέσα σε πλαίσια εκεί πέρα, ρεγενανέ τα παίρνουμε και τελικώς τα οφείλουμε πολυμερισμού. Πάμε τώρα να δούμε λιγάκι την Մենք իրանցից ենք վերցնում ալյումինը։ Ό,τι πλαίσιο το βαφείο οργανώνει ένα πρόγραμμα παραγωγής και λέει και ακολουθούμε τώρα τη ροή των υλικών. Գնացինք աղբերս, գնացինք, ցավոտ տանենք։ Վրազնենք, երբ թռնենք Հայաստան, աղբոր տանենք։ Հեշտ ամեն ինչը։ Մեկ է տնես մի հոգի մի հատ հարց տվեց, 15 րոպե պատմում է։ Պարկած պարկածեցում են ու հելնում կայնում են ներկվելու։ Γεια σας, παιδιά. Καλή δουλειά. Տերից են չանգալ անում, բռնում անում է օդի մեջ։ Մի արագի մեջ անցնենք, եթանք որ մտնում է ես սրա մեջը, ու ներկվում է։ Մի հատ լվացվում է սրա մեջը, հետո նոր անցնում է ներկվելու։ Աղայրը, մաղերը սաղ հանում է, նոր այս ամբողջ գեներատորը։ Λοιπόν, οι γραμμοί είναι σταματημένοι τώρα, δεν έχει σημασία. Αυτό το σύστημα βυθίζεται μέσα και γίνεται η αναρρόφηση της σούδας, η οποία φτάνει πάνω στη γραμμή, στη ρομποτική που είναι τα πιστόνια. Και το τρίτο μέρος Ներկող պիստոլետներն են։ Ոյ, ոյ, էլ եմ ներկը միշտ այ։ Այ սրալով, ներկելով միշտ։ Κάνει τον κύκλο μέσα στο Դենք ներկած գալիս է։ Ստուգում ա, որ ներկը թռավ, ուրեմն լավ չի ներկված։ Որ չի թռնում, ուրեմն լավ է։ Այդ ստուգումը անում են ամեն մի քանի հատը, ամեն մեկին չեն անում, էլի, մի պարտիան մի անգամ անում են։ Ա, քերեք ախպեր։ Ահա, վրացինք զավոդով եկանք։ Ժողովուրդ ջան, եթե չլսվի, բան կանեմ։ Ձեն կավելացնեմ։ Կասկեն անենք էլ արդեն, էլի։ Նայեք, վկաժում է ավտոտորա դե։ Էդ, անենք, այ ախպեր։ Ստե վտանգավոր չի։ Է։ Πιάσε տեղը դե, կամ նստե։ Մի րոպե։ Էս քույրիկ ասեց հաց կդիտենք։ Ստե դու բերել մեզ աստա։ Չի կարող տես բանի, բան դեմին։ Դեմին էր որ դեպի ուտեմ։ Ահա։ Καταρχήν δεν υπάρχουν διαστήματα, ειδικά στα 10 λεπτά. Μετά από αυτά που σας πω, που είναι πολύ σημαντικά, που είναι πολύ σημαντικά, υπάρχει έτσι μια κατανομή για σε κάποια δωράκια. Αυτό θα σημαίνει ότι εμείς ψάχναμε επί της ουσίας την ευκαιρία να φέρουμε κόσμο στην εταιρεία. Αυτό είναι πολύ σημαντικό για μας. Καταρχήν, μέσα εδώ στον κόσμο υπάρχουν και φίλοι και συνεργάτες. Դուք ո՞րս է, ես լսում եմ, մենակ ես եմ լսում, բարձր ասում։ Πιστεύω να σας άρεσε, είναι πολύ σημαντικό. Θα μιλήσατε με ανθρώπους που είναι εξειδικευμένοι, όπως ο Δημήτρης, λιγάκι με την απονομή. Μετά την απονομή έχει και αυτό το ελαφρύ γεύμα, να πιούμε και ένα ποτήρι μπύρα και να τα πούμε και λίγο καλύτερα. Ասեմ, այն նվերների բաժանման ժամանակ, հա, մեկ է, մի կտոր հաց ուտենք, գիտանք։ Κατάς, Ανδρέας. Hadi. Օր 60 մետր։ Էլ ինչ կա ներսը։ Որոնց թերի բան կա։ Լավ, էսի ոնց որ դեռելից լավ է, ոնց որ էսի։ Լավն է, գիտես։ Չի, մի լայզեր է։ Էն էլ է լայզեր։ Արա էն էլ է լայզեր։ Արա, հա, էն ящիկների միջին էլ է լայզեր պրոստը։ Օքեյ։ Լավ, լավ ես կպել։ Լավ ես կպել։ Կեպից։ Կասկա մասկա Չէ, էս տելեֆոնը ոնց է։ Ինչ է։ Այդպես էլ գիտեի։ Մեր բաժակն է։ Լույս է։ Լույս է դնում ես, վառում ես, լինում է Եվրոպա։ Թե չէ մամկա, ռամկան, ռամկա է դա։ Էսի տղեկ, էսի զարյադշնիկ է։ Էդ եմ ասում, էսի։ Զարյադշնիկ է։ Էսի հեռախոսը։ Ահա։ Ո՞վ, որ սրանք զարյադքի տեղի է։ Power bank։ Power bank։ Այսինքն ավելի լավ է փաստորեն։ Բրիտանի։ Արի այս տոպրակների միջին ավելի լավ էր փաստորեն։ Դիր, դիր, Նիկ ջան, կարևոր բան է։ Ասա մի հատ սրա գինը կարաս ճշտես։ Գինը կարաս ճշտես։ Այ մի բան ասենք, եթե էսի 252 է։ Չէ։ Να συνεχίσουμε να ενημερώνεστε τους συνεργάτες μας για τα προγράμματα που τρέχουν. Το ξέρετε ότι είμαστε δίπλα σας, όποτε χρειάζεστε. Ήταν γεμάτη μέρα σας σήμερα, οπότε δεν θέλω να σας κρατήσω περισσότερο. Χάρηκα, χάρηκα που σας ξαναείδα. Εμείς։ Դե մեր կամպանիան ծախս է տեսել, մի կտոր հաց ուտենք ու գնանք ճանապարհ գնանք։ Կարելի էր հիմա էլ գնալ, բայց ամոթ է։ Ուզում ենք մի հատ ժողովուրդ այն բանից ծանոթի միջոցով այն մեծ լեյզերից էլ վերցնենք։ Աչքից կտան մեզ մի հատ։ Նայ, մարդ չկա, ինքն առաջինը։ Օպարն առաջինը։ Նայ, մարդ չկա։ Դա բարեախորժակ։ Ավելի ծախս են փոխել մարդիկ։ Άντε φιλάκια, θα τα πούμε. Να είσαι καλά. Πολύ χάρηκα που σε είδα. Ευχαριστούμε. Ευχαριστούμε. Գնացինք։ Լավ, լավ, Նիկ ջան։ Γεια, ευχαριστούμε πολύ. Ευχαριστούμε. Γεια σας. Γεια σας, παιδιά. Գնացինք։ Մի կտոր բան էլ կիրակ, մարդիկ կիրակեցին, ճանապարհեցին։ Εσείς πότε θα ανέβετε πάνω? Εγώ θα ανέβω φέτος το καλοκαίρι. Ուր է մեր, հա, էն է։ Հիմա եթանք մի հատ տնով, ավտոն եկալ ենք մեր։ Ավտոն եկալ ենք, եթանք մեր Opel-ի մոտը։ Էդ, հա։ Դու նոր ա քանդում, ինչ բռնել, գազմազ պիտի տնենք Opel-ի վրա, ժողովուրդ։ Առանց գազի չի ծախվում։ Էսի ա, չէ։ Լավ էլ ծախս ենք տեսել մարդիկ։ Նան է կալանի անթրոպի, ֆագամը։ Ադե, բացի սա մե։ Շատ բացի, բայց Ջուր է։ Հետաքրքիր բան է, ժողովուրդ, դե շատ բան չեմ նկարել, ձեներ էր գալի, բայց մեզ հետաքրքիր էր։ Շատ հետաքրքիր էր ինքը։ Ամբողջ բաներ էր սիստեմը։ ասում ինքն դե։ Նստան երեխեքս։ Նիկոն տարով բան թափի։ Ահա, հեն երեխես։ Շոկ հա, ոնց որ ախտե։ Շոկ է, բայց 27 աստիճան էր, այս ինչ ես ասում։ Լեզերը տարավ ինքը։ Դե խորա է, պիտի։ Φίλε, άμα δεν χωράς, δώσε. Φίλε, άμα δεν χωράτε, δώσ' το λέιζερ. Ωραίος, ρε. Γεια σου, γεια σου. Լավն էր, բայց։ Արտան ասում է, եթե տեղ չկա, լեզերը տվեք մեզ։ Բա ինչքան տեղ չի մնում։ Ախպեր, մերը փուչուր է, տեղանում է, մեր ավտոն փուչուր է։ Ահա, ախպեր, էս է տարքիր, շատ է տարքիր։ Աստե մի հատ էլ տեղ կա, մենք այն անգամ մտել էինք, որ բան են սարքում, պատուհաններ են սարքում, էլի տես։ Այդ որտեղ որ հաց էինք ուտում, նոր նստել էինք։ Այդ որ դրած էր այդ բաները պատի կողքին, փորձարկման տեղն է այդ։ Ունենք այդ ինձ հակավարեք մի հատ։ Ջուր, քամի, ձայն, ինչ ասես, բան փորձում են այդտեղ, նոր հետո տանում են Գերմանիա։ Ձախ երևի։ Կացը, կացը, կացը Անդո։ Ստեղ փորձում են, տանում են Գերմանիա, որ դա դոկումենտացիա դել են փորձում։ Նոր հետո այդ պրոֆիլը անցնում է շահագործման։ Ասեմ, որ Գերմանիա տանում են 15-ից 20,000 փող են մուծում, որ էդի բան փորձարկեն ու հանկարծ մետր ջուր թողես կամ ինչ-որ բան, էդի ոնց ենք էդ։ Ասում եմ, չէ՞, սենց է տանում։ Եկանք, հասանք մեր մայլեքը։ Բա ոնց։ Ռադիոն փակենք, YouTube-ը չճարանան ամենայս։ Այդ հանք ավտոն վերցնենք, այդ հանք Opel-ը տենա ոնց են փչացրել։ Արա բան չի մնացել ժողովուրդ։ Ամեն օր քանդում Հիմա արդեն բան է, ոնց որ բան է, վերակենդանացում պարկած ավտո լինի, անդադ մենք, տենում ենք հələ չի փրկվել։ Էդի բան է, էդի նմուշ է, որ մարդիկ Opel չառնեն հանկարծ։ Արա, հա, էլի։ Արա, այդքան լավ ավտո է սարքել, էդին չի անի, ախպեր։ Հա, էլի, էդ է սարքել, որ մարդկանց տանջի։ Թող արդեն լավ է։ Գնանք ավտոյին տենալու։ Թոքերը քանդել են ավտոյի։ Մոտորը։ Պրակատկա էլ։ Հա։ Հիմա այդ մեկ դու այն ավտո վերցնես, թե նայում ես։ Էդանք գանք կասա։ Էդանք ետ գամ ես մազես կրել, դուք գեք տուն։ Քանի որ մոտորը քանդում են, պրակատկա, չգիտեմ ինչ որ բլոկ մլոկ շիլիֆով կանեն։ Պետք է գազ դնեմ իրեն։ Գազով ծախեմ։ Ներդրում եմ անում ավտոյի վրա, որ ծախեմ։ Գնացինք։ Տուն ցույց տուր մեզ իթանք։ Γεια σας, γεια σας. Γύρισε τα τέτοια μέσα. Γυρίσανε τα ρηφάκια. Ρε, γιατί χαλάς το αυτοκίνητο? Τι σου έχει κάνει αυτό? Το είχαμε φέρει νομίζω μαζεμένο. Λοιπόν, φίλε, αυτά είναι που βλέπεις. Παιδιά, έχετε δει τέτοιο άγριο γιατρό? Πολύ γιατρός. Γεια σας, παιδιά. Από εδώ και πέρα, η υγεία του αυτοκινήτου μου ανήκει σε σένα. Λοιπόν, φίλε, αυτά είναι που βλέπεις. Ναι. Το καπάκι είναι αυτό εδώ. Αυτό είναι το καπάκι σου, βλέπεις. Ναι. Δηλαδή, μισή μηχανή. Σε αυτό τώρα. Άκου, φίλε, τι πρέπει να γίνει εδώ. Διάφορα. Ցեխը ցեխը։ Γιατί έχει περάσει όλο το λάδι, τερά της. Ναι. Θα τη δω όμως, γιατί αν είναι να φτιάξουν τουρμπίνα, την πάμε για επισκευή. Սկզբից ավտո սարքելուց կամ պետք է ավտոն ասես ումա պետք արեք տարեք։ Вообще փորձ դրած վրան։ Բախտդ բերի ծախես եթե մյուսն ընկնի կրակը։ Չնայած այն մյուսն էլ կտանի շատ-շատ ընց առաջի ձեռ ռեմոնտ անի քշի։ Բայց որ տանում ես անենց ուստի մոտ, որ յանեն գիտես սա գցելու է տեղը, բայց ինքը հարամում է, անիմաստ բաներ անում, չհասկանալով փողեր է ծախսում։ Եթե բերեի սենց սարքեին սկզբից, 2-3 անգամ էժան կպրծնեի։ Հասկանում եք, ժողովուրդ։ Բայց տենց էլ ալ։ Ինչ արած, ոչ ենք դարդոտի երկաթի համար։ Հիմա կսարքեն։ Պրոգլատկա բանա, պրոգլատկից ջուրա թող է ինչ արել ոչ։ Մենք էլ ինչ կար, այդ յուղ, կոլցը, մոլցը, երևի այդպես բաներ կանեն։ Բեկը ոնց է։ Այդ ինչ է, որ բենզին ա գցում մեջ։ Դրանք է փչացած, ծերերը չկար։ Մեկ է այդ կլապանների վրա սա այդպես յուղ էր հավաքած։ Ոչ, մե դրանք կսարքեն, գազը կդնեն վերին, կծախենք, կքշենք այնքան մինչև ծախ։ Գազը որ լինի լալա լիտրաժ ա դարձ։ Գնացինք հիմա մազներս կդրենք, գնանք աերոպորտ։ Ես Արման ջան, մազերս կդրեմ, Նիկ ջան, աջո, համեսել, աջո։ Կդրեմ, կդրեմ ես։ Հա։ Գնացի ջան։ Արդեն հասանք տուն։ Ելենք վեր, սպասենք պապային։ Մաղազեքի բոլի խորը։ Всё։ Ուրեմն էս տան մեջից էս իմն ա, էնի պապայի աղջկանն ա, էս մնացածը քանդել լցել ենք իմ աղջիկ ստե, որ ոնց ուզում են դասավորեն։ Էդ հա մենք կողմն ա։ Մենք փակնենք։ Մենք քանդենք, մենք ստեից սկսավ էս պուճուրն ա ու առա քեզ։ Վայ։ В общем, генеральный уборка։ Հեսա Լուսոն կմնա մենակ ու տունը վերաբերելու։ Գնացինք։ Գնացինք, գնացինք, գնացինք։ Գնացինք, երեխեքը տանել մեզ աերոպորտ։ Գան, իրանք էդ հա, էդ մեն ֆուտբոլի։ Ըստ այդմ թռանք։ Մի հատ եղանակային պայմանները նայենք։ Թռիչքային է եղանակը։ Բայց որտե տեսաք, հիշում ես, այդքան Հայաստանում այն կա։ Մի գնացինք, լավ, հաջողություն։ Իջեք, որտեղ տեղ չենք անում։ Բալանի երեխեք։ Հա։ Էդի են բանին է, լուսամուտների ռուշկեքն է։ Ինչ է։ Ինչ է, մոռացել։ Այ, աղջիկ։ Ինչ ենք մոռացել։ Լուսան ոչ մի բան։ Այս ականջակալները քոնն է։ Պասպորտ, հա։ Այս ականջակալները Քո պասպորտը իմ մոտն է։ Հա, էդի քոնն է, թե Վարդանինն է։ Էդի Վարդանինն է։ Հեռախոսիդ համար թող իստե, հունականը։ Չէ, չեմ թողել, բայց ուզում էի թողեի։ Է, թող մնա մոտ է։ Չէ, թող մնա մոտ, որ իջնելուց էլ ես գալուց։ Միացնես ակտիվան աերոպորտում։ Հա, բայց հա, հիմա մի հատ փոխեմ տեղերով, բայց Մար, հեսա տես, ստե բան եմ դրել։ Հեսա, ստե կա։ Հեսա։ Ստե կա, հեսա։ Ահի մոտդ համել։ Պորտմանտ մեջ տեղ չկա, գցի մեջը։ Արևային ակնոց վերցրել ենք։ Հեռախոս։ Պասպորտները, տոմսը։ Այդ արդեն ամենավերջում կորոշենք։ Ինչ ա խոսում։ Չէ, թռնենք, ետ ենք գալու։ Նստի աղջիկ։ Այդտեղ։ Այդտեղ։ Նստատեղ է, թե։ Բալուս ապեր։ Καλά είσαι φίλος? Καλά. Արևան։ Արևանի տաղեն էր։ Մեկ-մեկ բերում ենք լավ տղա է, ռումինացի է, թե մոլդովացի է, չեմ։ Մոլդովացի։ Բուլղարացի։ Բուլղարացի։ Ոյքո։ Ոչ ունես, ոչ ունես։ Նույն ազգն են։ Դե հա, էլի։ Որ բերում ենք մեկ իրանց տանդեմը կայացնում ենք, չեն բանում, էլի։ Պրոբլեմ չկա։ Ասում եմ, ինչ ուզում ես արա։ Ոչ, գնացինք։ Բարի ճանապարհ։ Դեն արա, առանջ։ Նիկ ջան, հաջող իմ աղ։ Բայց Ուշադիր կրնես։ Դե գնացեք Վարդան ջան, ուշադիր։ Շակ-շան հետևից գնա։ Եթե չգան, չէ՞։ Սես գալի լցնում են։ Կայնում են, չեն էդ։ Հա։ Դե քոնը չոր։ Իմը երկու հակա չի լինի։ Պապայ աղջկա հետ չէի թռել, քո հետ էլ թռել։ Վերջն ենք դուս եկել։ Կեթանք, կգանք, կգնանք, կգանք։ Հետո քիչ կեթանք, հետո քիչ կգանք, հետո շատ կեթանք, հետո շատ կգանք։ Այդպես է։ Կարևոր առողջ լինեն, գնան գան։ Մենք ռեգիստրացիա արել ենք, գնանք մենք այց կպետան։ Հեսա Հովոն կգա, կբերի մեր հեռախոսից տուփը մոռացել ենք տունը։ Հեսա կբերի, որ մտնենք ներս, tax free-ին եկալ ենք։ Չնայած ինքը 3 ամսվա ժամկետ ունի, բայց ով գիտի, այն ժամանակ չենք մոռանա։ Հիմա ուղղակի ժամանակ ունենք մի ժամ, 20 րոպեում Հովոն կհասնի հեսա։ Ճամփին ա գալիս ա։ Նոր կմտնենք ներս։ Ասում եմ, ամեն անգամ Հայաստան էդ հալուց կապ չունի, թե վերջին անգամ երբ ես եկել։ Ոնց որ առաջի անգամ էդ հաս այնց կարոտով զգացողությունը։ Շատ հաճելի։ Շատ լավ զգացողությունը։ Դեպի տուն, դեպի հայրենիք, նամանավանդ երբ որ քեզ սպասում են երեխեքդ, ծնողներդ, այս պարագայում մեզ Վահագս, մաման ու մեր հարազատները սպասում են, դրա համար ուրախությունը հազարապատկվում է։ Կամ տենա մայրանաս ինչ անում, նստել ա հեռախոսով զբաղվում ա։ Եկավ։ Ուր ես էդի։ Է? Բանի Արմենի հետ էի խոսում, ասում է, Հովոյին զանգում եմ Instagram-ով չի բանում։ Արա, բերի։ Դողանին, դրա համար ուշացան էդ։ Բաղնիկ տանուշ։ Անդրեսան։ Ասում եմ, ես էլ ժողովրդին ասում եմ, Հովոյին աջող չենք արել, կա աջողանի հետ հանք։ Էն երեխեն ներսան, Ներսն ա, դե բան, давай, դե, давай, աջող ջան, ապրես։ Անցել ենք Ռաստամոշկեն, հիմա գնանք դուխի նայելու, Նարեկին դուխի դու առնենք։ Ժամ քանի՞ս է։ 10-ից 40։ Հա, 11-ից 20-ը պակաս։ Մենք հələ ունենք 1 ժամ 20 րոպե, 15 րոպե։ Եվ այսի Նարեկի ուզած դուխին ա։ 64 եվրո 75-ն ա, 125 դե չի լինում, որտեղ թռիչք չի մտնում։ Դե կամ էդի ա, չէ, էսի ա, տես գցերով։ Չէ, չգիտեմ, հեսա այն աղջկան կանչենք, թող ասի։ Ուլտրամեյ։ Գույնով էնի ա։ Էսի։ Ես մեր անուշ աղբերն եկավ, ասեց, ոչ նրանից կա, ոչ նրանից, հա։ Ես երկրորդ դուխին եթանք տենանք, որ մեկն ա։ Բան դրանք տոշնի նույն դուխին է, գրվածքով տարբեր են։ Քիթյան։ Հա, Նարեկ։ Դու գիտես։ Արաբական հոտի ոնց է նման է։ Ինքը Գնացինք A9։ Գնում ենք A9-ից սամոլյոտ նստելու համար։ Մեր A9 հայերով։ Հայերով գնում ենք Հայաստան։ Դե ոչ միայն հայերով, էլի մարդիկ կլեն օտար, որը որ ողջունելի է։ Ինչքան շատ տուրիստ, իմիջիայլոց շատ հույներ են այդ արդեն։ Հայաստան շատ հույներ են այդ արդեն։ Այդքան դե։ Բայց մեծ են տեն տալիս։ Չէ, շատ չենք, երևի կես սամոլյոտ։ Այ, մարդ չկա, մենակ ենք։ Γεια σας. Γεια σας, καπτάν Σποκ. Καπτάν Σμακ. Attach the strap to the hook in front and pull tight to adjust it to your waist.